گرگو یرک چورسینگ ویت یا دو سیران لستومه سینس Varızı sevgili gözün gelmez. Հիմնական այսօր հավաքույթի պատճառը այս համաճարակի արտակարգ իրավիճակի խնդիրն է, որ այսօր բոլորս ենք պատասխանատու. Պարզա բոլորն էլ ասում են, որ միասնական, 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 այլ դա ոչ թե խոսքերով, այլ արժեք պետք է միասնական լինենք, միասին առաջարկելով, տեսնելով խնդիրը, պրոբլեմը և դրա լուծումը, այնպես որ բոլորն էլ պետք է առաջարկեն և հիմնական պետք է ընտրվի ամենաարդյունավետը, ամենալավը, թե չէ միշտ ասենք, թե ասում են խնդրի լուծումը միասնության մեջ է, բայց դա ոնց որ միայն խոսքերով, այլ պետք է այսօր տեսնելով երկրի վիճակը, տնտեսության վիճակը, ժողովրդի վիճակը, որ պետք է քայլեր կատարվեն, բոլորն էլ սեր պատասխանատվություն ունենք այդ գործում և ժողովուրդը, որը սպասում է դրան։ Պարզապես մենք միշտ հանդիպել ենք, քննարկել ենք, ասել ենք խնդիրը, պրոբլեմը և իհարկե դրա լուծումը, մեր մոտեցումը, մեր տեսակետը։ Մենք ոչ թե միայն խնդիրն ենք ասում, այլ հիմնական մենք խնդիրը և լուծումը մեր մոտեցման ձևը։ Պարզապես թող մարդիկ էլ առաջարկեն իրենց մոտեցումը, իրենց առաջարկը, որը արդյունավետ կլինի, այնպես էլ թող արվի։ Ես ասենք թե մոտ օրերս նորից խնդիրը, պրոբլեմը, որ քննարկել ենք, ես բարձրացեցի, բայց ամեն մեկը մի տեսակ ոչ թե իմ առաջարկին պատասխանեցին, այլ հիմնականում կտրված դնելով ինչ որ երկու բառ կծկտուր, որ մարդկանց թուրիմացիան մեջ են դնում։ Այսօր մենք խոսում ենք, մտածում ենք մեր երկրի, մեր ժողովրդի, մեր ապագայի համար։ Ամեն մեկս իրավունք ունենք ասելու տեսակետը, մոտեցումը, և պետք է միասնական քննարկվի, տեսնվի, որն ավելի արդյունավետ, որ դա իրականություն դառնա։ Այսօր բոլորս էլ գիտենք, որ Հայաստանում այդ վիրուսը չի եղել, վիրուսը եկել է դրսից, առաջի քայլը պետք է լիներ այնպես անել, որ վիրուսը ներս չմտներ,
Եթե ներսամտը իմանալով մեկը հարսանիք ա եղել, մեկը 5 հարանոց կոլեկտիվ ա եղել, մեկը նշանդրեք ա եղել, շփվելով եւ բարձր համատարած տարածվել ամեն մեկն իրենց ընտանիքով տարածել են։ Բայց առաջի քայլը, որ ես ասել եմ, դժգոհ եմ մոտեցումից, այո, դժգոհ եմ։ Ինչի համար, որտեւ այսօր ասեք, թե բոլոր սահմաններում պետք է տեստեր լինեին։ Մուտքերը, այրոպորտը, հիվանդանոցները, ցանկացած տեղ մարդը գնում ա ջերմությունից, չեն կարողանում, բացի սուրվարակիչից չկա։ Սահմաններում չկա, այրոպորտում չկա, որ լիարժեք պետք է տեստերով ստուգեն, որ համապատասխան մարդկանց մոտ քարկել են կամ մեկուսացնեն կամ ուղարկեն գնան ասենք թե բուժվելու, որ առաջնային խնդիրը սա եւ մինչեւ այսօր այդ քայլին դեռ ուշադրություն չի դարձվել ոչ հիվանդանոցներում, ոչ սահմանում, ոչ այրոպորտում։ Ես ասում եմ այսօր Բելարուսիայի պետությունը բոլորը բաց է, եւ թռիչները, եւ գործարանները պարզա ստուգում են, տեստավորում են, կասկածյալներին մեկուսացնում են, հիվանդներին բուժում են, այսօր հնարավոր չի բոլորը ասենք թե կանգնեցնել, շունչ կանգնացնել։ Սա ամենակարևորագույն խնդիրներից մեկ առաջինը սա է։ Երկրորդը, ինչ որ մենք ասում ենք, նայելով աշխարհին, ասենք թե Ամերիկային, Գերմանիային, Ֆրանսիային, ինչ քայլեր են կատարում, ասենք թե մենք այսօր վերևից աստղը չենք իջեցնում։ Այսօր մենք բոլորս էլ գիտենք, ունենք 200,000 ընտանիք, որը օրավարձով աշխատում են մարդիկ, օրավարձով ստանում են 5-7,000 դրամ իրենց տունը պահելու համար։ Հիմա այդ մարդիկ չեն աշխատում, 200,000 ընտանիք չի աշխատում, տաքսիստները չեն աշխատում, մարդիկ տաքսի չեն նստում, ավտոբուսները տուրիստական ասենք թե որը վերել են զբոսաշրջության համար չեն աշխատում, հյուրանոցները չեն աշխատում։ Մենք ինչ ենք առաջարկում, մարդկանց գոնե ապսա կա, գումարը տրամադրեն 70,000 դրամ, նորից եմ ասում, օրավարձով աշխատողին, հոշակառուին, նպաստացողին, զբոսաշրջության համար, վարորդներին, տաքսիստներին, որը մենք ուրիշ բան չենք առաջարկում, որ մարդիկ կարողանան գոյատևել, ավելի վատ պրոցեսներ չառաջանա։ Մենք ասում ենք, որ բանկային համակարգում, որ պետք է լինի սառացում, ոչ թե սառացում, ներում, 3 ամիս 1,650,000 վարկարու են, մարդը չի աշխատում, չի գիտի ոչ ծվի, ու այդ մարդուն պարտադիր վարկը, գոնե հիմա ես 2 ամիսը չես տալ, 2 ամիս հետո դա տոկոսները գալու է։ Եղբայր ջան, այսօր մենք չենք ընկել մեր ժողովրդի հետևից, այսօր լիարժեք այդ խնդիրը պետք է որոշում կայացվի, սառացվի, այդ չմտածեն դրա մասին, այլ գոնե մարդը լիարժեք մտածի իրա, ասենք թե առօրյա սնունդի հարցով, չէ՞ ասում են անհատական հանդիպումներ, լավ ծիծաղելա ձեր ցավը տանը 1,650,000 մարդ անհատական հանդիպումներ, այս բանը կա, վիրուսը կա, բացի դրանից 10 րոպեն մի մարդ թող ընդունեն, 8 ժամ աշխատանքային, մի ժամը հաշվում պերերիվ, 7 ժամ, ժամում ասենք թե 10 րոպեն մի մարդ անում ա 6 մարդ 48 տման, 48 մարդ թող բազմապատկեմ լինի 4,000 մարդ օրը, բայց 1,600,000, 50,000-ը դա արդեն քանի տարի է պետք ծիծաղելու, քայլեր պետք է կատարվեն, խնդիրներ լուծվեն յուղատնտեսության համար, ինչի համար պետք է քայլեր կատարվեն, պետք է սերմը բերեին, պետք է ջուրը բաց թողեին, պետք է ամեն ոլորտում պատասխանատու լինեն։ Այսօր հիմնական հարցը, ես նորից եմ ասում, ոչ թե մենք այսօր ուզում ենք լավամարտ լինենք, ցեղ շպրտենք, այսօր դրա ժամանակը չի։ Այսօր մենք առաջարկում ենք, ասում ենք, պատրաստ ենք 24 ժամի աշխատանք ներկայացնել մեր տեսակետը, մոտեցումը, խնդիրը, պրոբլեմը, լուծումը։ Ավելի լավը կա, իրաց ցավը տանեմ, այսօր պետք է չլինի իմը, քոնը, մյուսինը, այլ պետք է լինի ռեալ, իրական, արդյունավետ առաջարկներ։ Պատասխանատվությունը բոլորինս է, նոր դրանից հետո մարդիկ պատասխան կտան իրենց առաջ չարածների համար։ Ես նորից եմ ասում, ոչ թե մեր ասածը վերցնեն, կտոր-կտոր կտրտելով ինչ որ մասերը հանեն, մի մասը դնելով ասեն, դրանով երկիր չես կառուցի։ Հարց չկա, միտք եմ ասել, տեսակետ եմ ասել, իմ տեսակետին տեր եմ, մինչև վերջ, բայց ոչ թե կծկտուր, երկու տող ստեղից, երկու տող ընդեղից, հա դրանով ինչ իրենց ֆեյքերով, ֆեյսբուքներով, նոց եմ ասում, դա գործ չի։ Ես ասում եմ, մենք պատրաստական ենք 24 ժամ բոլոր ոլորտից էլ մասնակետներ կան, տեսակետ կա, մոտեցում կա, պետք է ես վիճակից դուրս գամ, իսկ դրա համար հարկավոր է լսել ում առաջարկն լավ, ում մոտեցումն լավ, նայել ընդունենք, այս վիճակից դուրս գան։ Մեկա դուրս են գալու, բայց ոչ թե մեծ կորուստներով, գոնե եղածով կարողանանք սահմանափակել։ Դրա համար այսօր, պարոն Էֆենդյան ջան, հիմա ինչ որ մենք քննարկենք, արձանագրություն կազմեք, հա, մեր բոլոր ներկաներով արձանագրությունը կազմեք, կներկայացնես մի օրինակ ազգային ժողովի նախագահին, մի օրինակ կուղարկես կառավարություն,
Որնա մեր մոտեցումներն է, մեր առաջարկներն է, ոչ թե միայն մենք խնդիրն ու խնդրումն ենք ասում եւ դրա լուծումներն ենք առաջարկում եւ պատրաստ ենք 24 ժամյա աշխատանքով լիարժեք պիտանի լինել, օգտակար լինել 24 ժամ։ Պարոն Մելքոնյան, հիմա ես ուզում եմ բոլորիդ լսել ձեր տեսակետները, մոտեցումները, որ ընդհանուր մենք ինչ որ մենք պատկերացնում ենք, ինչ որ մենք ենք առաջարկում, որ դա մենք ներկայացնենք ազգային ժողովին եւ ասենք կառավարությանը։ Պարոն Ծառուկյան, շատ տեղին քննարկում է եւ ճիշտ ժամանակին։ Մենք գիտենք, որ արդեն մարտի սկզբից եւ դուք եւ մենք հարցադրումներով հանդես են գալիս։ Ուզում եմ ասեմ շատ կոնկրետ։ Այսօր պետք է կառավարությունը 4-5 պարս հասկանալի ժողովրդի համար քայլեր անի։ Եթե մենք այսօր ունենք արդեն մի կարանտինի իրավիճակ, որ մարտի տանը նստած են, շատ ճիշտ նշեցիք, որ 200,000 ընտանիք, իսկ մենք ունենք ոչ պետական հատվածում 436,000 աշխատող մարդ, դրանցից 200,000-ը օրավարձ, այսինքն մարդը իր օրվա հացը չտարավ, փողը չտարավ, պլուս իր սպառողական վարկը, որը 560,000 մենք սպառողական վարկ ունենք, այդ մարդը չի կարող ապրի։ Դրա համար մարդը պետք է հստակ իմանա, որ երրորդ օրը, երկրորդ օրը, չորրորդ օրը ինքը իր գումարը պետք է ստանա, եւ դուք ճիշտ նշեցիք, դա նվազագույն աշխատավարձն է, 68-70,000 դրամը, 2-3 ամիս մարդկանց պետք է տալ, եւ քանի որ մենք գիտենք, որ պետական բյուջեով նախատեսված են մեծ կապիտալ ծախսեր, ճանապարհաշինություն, ջրամբարաշինություն, էներգետիկա, մյուս ոլորտներ, խնդրեմ, թող պետական գնումների այն կոշտ համակարգը կառավարությունը թույլացնի, որպեսզի շատ մարդիկ գան այդ տենդերները հաղթեն եւ աշխատատեղերը ցույց տա հասցեները, թե այդ մարդիկ որտեղ պետք է գնան աշխատեն։ Սա մեկ։ Երկրորդը 67,000 փոքր միջին ձեռնարկություն։ Եթե նույնիսկ ցենք, որտեղ աշխատում է մինիմում 5 մարդ, դա նշանակում է 300,000-ից ավելի մարդիկ աշխատում են այդ ոլորտում։ Դուք շատ ճիշտ եք, ասինքն ո՞նց է դրա վարչահարությունը։ Ես պիտի գնամ բանկ, բանկի հետ նստեմ, այդ բանկը ցենց է մտածելու, բանկում կան լավ անալիտիկներ, այն ոլորտները, որը որ ռիսկային է, ասինքն ճգնաժամից հետո կարող անում իսկ փակման եզրին է, նրանց չի տալու, չի ներելու, ասելու է արի այդ շահութաբեր ավելի ոչ ռիսկային ոլորտները։ Դրա համար ես կարծում եմ, որ պետք է ալնի մինիմալ համահարթ, ոնց որ եկամտարկ համահարթ է, բոլորի համար, ՓՄԾ-ների համար պետք է մինիմալ մի հատ ամնիստիա անեն, որ բոլորին վերաբերվի, ոչ թե անհատական, որ չասեն ծանոթ բարեկամ ես, բանկը սենցա, մյուսը սենցա, այդ մինիմումը։ Եվ երրորդը, նաև ՓՄԾ-ների համար պետք է անպայման նայենք հարկային արձակուրդները, որտեղ այսօր շրջանառու միջոց չի լինելու։ Մենք պետք է կարողանանք անցած աշխատացի համար հարկային արձակուրդ տանք, հարկային ամնիստիա ներում, որպեսզի մի կողմից մենք մեր բնակչությանը տվեցինք փողեր, պահանջարկ ձևավորեց, մյուս կողմից ՓՄԶ-ն աշխատեց, երրորդ կողմից բյուջեի էլ որոշ փող գնա, այս երանգյունին սկսի աշխատել։ Սա մեր մոտեցումներն է, բայց այնուամենայնիվ մեր հիմնական նպատակը աշխատատեղերը փրկելն է։ Աշխատատեղը մեքենա չի, որ խոտ տվիր անջատեցի, խոտ տվիր բացեցի։ Մենք պետք է բոլորիս պարտնա, որ այս վիճակից դուրս գանք եւ մեր հարցադրումները ճիշտ մեսիջները հարցնենք կառավարությանը։ Շնորհակալություն։ Այսինքն հիմնական բոլորը համաձայն են, որ պետք է ոչ թե անհատական հատվածային մոտեցումը լինի, այլ պետք է գլոբալ լինի։ Ճիշտ է՞ դա։ Միանշանակ, այսինքն ոչ թե հարկային հետաձգում, այլ հարկային ամնիստիա, այսինքն այդ գումարները մարդկային պարզ լեզվով ասած պիտի ջրվեն։ Եվ ոչ թե ասեմ նորից անհատական լինի հատվածային մոտեցում, այլ գլոբալ համահարթ մոտեցում բոլորի համար։ Եվ դա պոպուլիզմ չի, պարոն Ծառուկյան, որ փորձում են ներկայացնել այդ պոպուլիստական հայտարարությունները կանոն, բա որ ասում եք, այսքան գումար կա բանկա, բերեք գրագետ տեղաբաշխեք այդ գումարները։ Ուրեմն մեր ցանկացած ասացի առաջարկի առաջ մենք պատասխանատու ենք սկզբունքը, մոտեցումը, խնդիրը, խնդրումը եւ դրա լուծումը։ Պարոն Վեյան, դուք ասեք։ Հարգելի պարոն Ծառուկյան, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, մեզ այս պահին արդեն բազմաթիվ մեր եկի քաղաքացիներ հետևում են։ Պարոն Ծառուկյան, հիմնական կարևորագույն եւ առանցքային հիմնախնդիրներին դուք արդեն իսկ անդրադարձաք։ Ես ուզում եմ փոքրիչ մասնավորեցնելով կրթական համակարգի հետ կապված ձեզ ներկայացնեմ, հարգելի գործընկերներ, նաեւ իրավիճակը, խնդիրները, որովհետեւ սա չափազանց նաեւ զգայուն ոլորտու բնագավառ է եւ հաստատի ամբողջությամբ պարզացվել է կրթական համակարգը։ Մենք այսօրական ունենք շուրջ 400,000 աշակերտներ, ունենք շուրջ 75,000 ուսանողներ, դպրոցներ 1300-ից ավել բուհեր, 61-ից ավել մասնաճյուղեր, որոնք 12-ն են Հայաստանում, եւ ամբողջությամբ կրթական ծրագրերը այսօրական պարզացված վիճակում են,
Եվ ինչ ենք առաջարկում, պարոն Ծառուկյան, ստեղծված իրավիճակում, համաշխարհային լավագույն փորձը կա, նույն Harvard-ի կամ Cambridge-ի համալսարանները, եթե վերցնենք, ոչ միայն այս օրեական ժամանակահատվածում, արդեն տարիներ շարունակ ունեն հեռահար կրթություն կազմակերպելու, ուսուցում կազմակերպելու լավագույն փորձ։ Ինքս նաև պատիվ եմ ունեցել եւ առիթ եմ ունեցել նմանատիպ ծրագրի մասնակցելու Harvard-ի համալսարանում եւ այս օրեական տնային պայմաններում ամենատարբեր ծրագրերն են փորձում ներկայացնել, դա Viber-ն է, Messenger-ն է, Skype-ն է, Zoom-ն է, ավելի պոտենցիալ ունեցող, այո, ուսուցիչների համար կամ դասախոսների համար, որ կարողանենք, բայց սա հատվածական է եւ խնդիր չի լուծում։ Ամբողջությամբ կրթական ծրագիրը այսօրական եկել է ժամանակը թվայնացնելու եւ նոր իրողությունները հաշվի առնելու, նաեւ այս բնագավառում նոր իրողություններով փորձել կրթական ծրագրեր իրականացնել ամբողջ ուսումնական տարվա ծրագիրը վերանայելով հանդերձ։ Սա է հիմնական իրավիճակը եւ մոտեցումները։ Այո, ընդունելի է, բայց ամենակարևորը մեկ անգամ եւ ուզում եմ ասել, այսօր դա նույնպես այս ծրագրի առաջարկի մեջ է, բայց առաջնային է այսօր։ Ասենք թե մեր բնակիչների առողջության խնդիրն է, պարոն Էֆեջան ջան, առողջական խնդիրն է, կանխելն է, մարդկանց հիմնական սնունդն է, գոյատևումն է, աշխատանքն է, նոր, ասենք թե ուսումնական, ոնց որ առաջնային, դա ասենք թե ոնց որ երկրորդական, իրոք պետք է արվի, բայց այսօր հիմնական խնդիրը, նորից եմ ասում, մարդու գոյատևման, ապրելակերպի, առողջացման հիմնական խնդիրն է, առաջնայինը, սա նոր դրանից հետո, ասենք դարձանագրության ժամանակ էլ դա կգրես, ասենք թե վերջին մասում, առաջին մասում, նորից եմ ասում, սնունդ, կոմունալ եւ ասենք թե վարկեր, աշխատանք, սնունդ, նոր դրանից հետո մյուսը կասում։ Ահա, իհարկե։ Չէ, դուք համաձայն եք դրա հետ, համաձայն։ Իհարկե, իհարկե։ Այո։ Դուք ես իմ խոսքի նախաբանում էլ ասացի, որ կարևորագույն ըստեյության հարցերին դուք անդրադարձաք, ոլորտային խնդիրներ ներկայացրեցին եւ առաջարկություն։ Այո, այո, դրա մասին ասում եմ, ազնագության մեջ կազմել, բայց դա ոնց լինի, արա երկրորդը չգրես։ Բացեք թե հիմնական կարևորագույն խնդիրն է աշխատանք, զբաղմունք, սնունդ, կոմունալ, բանկեր, նոր ուսումնական։ Այսինքն սոցիալական անվտանգության փաթեթը պիտի 100% ապահովի նոր մնացած։ Ահա, բարոյական ժողովուրդ, ասեք։ Մի բան ես պարոն Սարգսյան ավելացնեմ, քանի որ սոցիալական փաթեթի մասին ասացին, մարդկանց անվտանգությունը։ Այո։ Դրա համար նախատեսված է 25 միլիարդ դրամ։ Մենք էլ գիտենք, որ չենք ուզում հիմա թվերը հնչեցնենք, դա շուտ պետք է ավելացվի հետո, որտեղ դա մենք արդեն հասկանում ենք, որ դրա ծավալը չի բավարարի։ Պարոն Էլքոմեն ջան, դու տեղյակ ես, որ 4 օր առաջ ես ելույթ ունեցա եւ ասեցի այդ 50 միլիոնի մասին, որ պետք է տրամադրի, այսօր դեռ չի էլ տրամադրվել, բայց դա տրամադրելով, որ ասացիք մոտարապես դա հասնելու է ամեն ձեռնարկությանը $700, որը աշխատող կա, ասենք թե 20-ից 50 հոգի, ամեն մեկին ասենք թե դա մոտարապես 8000 դրամ գումար անելու։ 8000 դրամով մարդը մեկ ամիս չի կարող։ Դա ասենք թե հաշվարկենք, լավ, մեկ շաբաթ, բայց մի դա էլ քալ չի կատարվի, արդեն իշքան ժամանակ արտական իրավիճակը, որ այսօր ոնց որ ասացի ընտանիք, ընտանիքի ղեկավար, ժողովուրդ, ժողովուրդը այսօր սպասում է ցանկացած քալի մտահոգված անհանգիստ, ես նորից եմ ասում, լուրջ խնդիրներ կան։ Հարկավոր է մոդենալ ճիշտ, արդարացի, արդյունավետ, որ դա լուծումներ ունենա։ Մարդիկ հույսով հավատով, պարզա կդիմանան մարդիկ, իրավիճակը, չեմ ասում ես իմ, բայց լիարժեք մարդիկ տեսնելով, որ իրենց վիճակը հասկանալի է, ընդունելի է, իրենց մասին մտածում են, իրենց դրության մեջ մտնում են եւ մարդը կարա համբերի, ասենք թե ինչ որ միայն գոյատևելու համար, ինչ որ դա մի ամիս է, երկու ամիս է, բայց ոչ թե ասենք թե մարդը իմանա իր մասին մտածող չկա իր խնդիրների հոգսերի մասին։ Ասա, նարաջան, դու ասա։ Շնորհակալություն, պարոն Ծառուկյան, հարգելի գործընկերներ, ամենակարևորի մասին դուք խոսեցիք, դա սոցիալական փաթեթն է, մեր քաղաքացիների սոցիալական անվտանգությունն է, սոցիալական երաշխիքն է, բայց ես ուզում եմ նաև մարդու իրավունքների մասով անդրադառնամ։ Գալուց առաջ ինձ զանգահարեցին երկու դրվագեմ, ուրեմն Խորվիրապի հարակից գյուղերի բնակիչները, իմ հորդորով իրանք հիմա ճանապարհ չեն փակում, ուզում եմ, որ կառավարությունը սա լսի։ Գյուղերով այդ վարքսեյեմա, ես չգիտեմ ինչ է այդ կազմակերպությունը, պետք է հասկանանք ընդհանրապես դրա գործունեությունը, ինչքանով է տեղավորվում մեր օրենսդրության մեջ, որ քերթում են մարդկանց։ 80%-ին արդեն գցել են սև ցուցակները, հորդորել եմ չփակել ճանապարհը եւ հիմա ասում եմ, իմ հորդորով այս պահին իրանք չեն փակում ճանապարհը, թե չէ պիտի գնայ այնտեղ, այն հույսով, որ կառավարությունը վաղը այս հարցերին, որ մենք անդրադառնում ենք, կարձագանքի
Եթե ոչ իմացեք, որևէ կերպ այլևս հնարավոր չի լինելու կանգնեցնել մարդկանց, բայց դրանից բացի մենք ունենք նաև խնդիրներ, որոնք վերաբերում են մեր այն հայրենակիցներին, ովքեր եկել են արդ երկրից։ Հիմա ինձ զանգահարել են, հեռախոսի մեջ եկեկում էին ընտանիքներ, Իրանից եկել են, մարդիկ եկել են, իրենց ասել են գնացեք կարանտին, մարդիկ օրինապաշտ լինելով ինքնամեկուսացվել են երկու շաբաթ, Իրանում նրանց ձեռքից վերցրել են իրենց թումանները, իրենց արտարժույթը մտածելով, որ արտարժույթը կփոխանցի վարակ, մարդկանց ջրերը անջատած, գազը անջատած, զանգում են Գազպրոմ, ասում են գնացեք ձեր պետության հետ, ձեր հարաբերությունները կարգավորեք, մարդիկ չեն կարողանում տնից դուրս գալ սնունդ գնելու, որտեղ կարանտինի մեջ են։ Հիմա ինձ հարցնում են, ինչ անենք, ես չունեմ դրա պատասխանը, ինչ անել։ Պետությունը այդ մարդկանց մասին պետք է մտածի, թե չէ։ Մենք ունենք մեծ թվով հաշմանդամություն ունեցող անձինք, առաջի կարգի հաշմանդամներ, ովքեր չեն կարող տնից դուրս գալ։ Հիմա այդ մարդիկ պետք է ապրեն, թե չէ։ Այսինքն ասելով չի, էլ պետք է լինի կոնկրետ փաթեթ, պետք է լինի կոնկրետ քայլերի հաջորդականություն, թե չէ բետերները բերել, լցնել փողոցները, ասենք մաներ մեգաֆոնով էլ ոստիկանները խոսան, որ հարգելի քաղաքացիներ, լիգբեզանեն, բայց կոնկրետ քայլեր չանեն, մենք դրանով ընդհանրապես ապահովելու ենք, կներեք ֆիկցիան, ընդհանրապես ապահովելու ենք հայտարարությունների դեկլարացիայի մակարդակով, որ երկրում արտակարգ իրավիճակ է, բայց արտակարգ քայլեր արտակարգ իրավիճակում չեն արվում, սա է խնդիրը։ Լավ, ճիշտ է, հիմա մենակ մի բան էլ ավել ասեմ, բոլոր պատգամավորին, որ բոլորին տեղյակ պահեք, որևէ ցե ճանապարհ փակել, ինչ որ ցույց տան, դա բացառված է, չի կարելի թույլ տալ, դա ավելի խառնաշփոթություն կբերի եւ ավելի վատ վիճակի կբերի։ Դա մեր իմ խնդրանքն է բոլորին, բոլորին հանգստացնելու, ամեն ինչ կբացածայինվի, ամեն քայլ կկատարվի։ Դրանով հարց չի լուծվի։ Դե հորդորել եմ, որ հորդորել ես, պարտավորես գնալու, ինչ որ պետք է ասա, պետք է մենք էլ կօգնենք, ոչ մի խնդրի չկա, հարցը բարձացեք, այսօր պետք է խուսափենք, ինչ որ ասենք ցույցերից, միտինգներից ճանապարհ փակելու։ Դա ավելի խառնաշփոթ կլինի եւ դա լավ բանի չի։ Իհարկե, հիմա փողոց փակելու ժամանակ չէ, հիմա գործ անելու եւ հարցեր լուծելու ժամանակ է։ Պարոն Պետրոսյան, դուք ինչ կասեք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ըստ էության պարոն Ծառուկյանը շատ լայնածավալ անդրադարձ կատարեց եւ այդ ինչ որ ասվեց, դա Հայաստանի Հանրապետության գործող օրենսդրության շրջանակներում է։ Այնպեսի բան չի ասվել, որ ասեն, բայց ես ինչ ասացիք, բայց դուք հաշվի չեք առ, մասնավորապես արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 11-րդ հոդվածը հստակ սահմանում է, չեմ ասում հիմա բառացի կարդամ, բովանդակությունը հետեւյալն է, որ պետությունը պարտավոր է, ավելի ճիշտ կառավարությունը սահմանել կարգ քաղաքացիների կրած վնասները հատուցելու մասին։ Իսկ այսօր իսկապես շատ ճիշտ ան նշում պարոն Ծառուկյանը, որ ամենակարևոր խնդիրը մարդկանց վիճակից դուրս բերելն է այս, թե չէ այդպես այդպես վարչահրամայական մեթոդներով այստեղ ճանապարհ փակել, այնտեղ բետեր կանգնացնել, այդպես չի լուծվելու հարցը։ Մանավանդ այն դեպքում, երբ որ Հայաստանի գործող աշխատանքային օրենսգրքի համաձայն 186 հոդվածի 6-րդ մասի համաձայն այս պայմաններում գործատուները պարտավորել չեն աշխատողներին աշխատավարձ վճարել, նրանք օրենքի ուժով ազատված են, որովհետև սահմանված է արտակարգ դրություն, եւ այն ինչ որ ուզում են գործատուներ անել, սա իրենց բարեկամքի արտահայտությունն անելու, բայց պետությունը, որը իրեն համարում է սոցիալական, ինքը պարտավոր է հոգալ, եւ շատ ճիշտ է պարոն Ծառուկյան, որ պետությունը մենակ այն ժամանակ չպետք հիշի, որ իրավունքներ ունի քաղաքացիների նկատմամբ, պետությունը պետքա իրեն նաեւ դրսևորի, երբ որ պարտականություններ ունի քաղաքացիների նկատմամբ, իսկ Հայաստանի Սահմանադրության առաջին հոդվածի համաձայն, երբ որ ասում ենք Հայաստանը սոցիալական պետություն է, ուրեմն այս պայմաններում պետությունը անպայման պետքա հոգ տանի քաղաքացիների գոնե նվազագույն կենսապահանջները հոգալու մասին։ Այնպես որ դուք ինչ որ ասեցիք, դա ամրագրված է օրենքով, ասեցիք այն ինչ որ բխում է մեր երկրի սահմանադրությունից, մեր օրենսդրությունից։ Այո, լրիվ իրավացեք, ես մի բան ավելացնեմ, ոչ թե մենք այսօր ասում ենք, որ բոլորը թողում ենք պետության վրա, այլ մեր ասած այն ամենագույն կարևորագույն հարցն է, ասենք թե օրավարձով աշխատող մարդուն, ասենք թե նպաստ ստացող մարդուն, տաքսու վարորդին, որը լիարժեք գոնե այդ խնդիրները կարգավորվի, մնացածը իրենք իրենց հարցերը կլուծեն, չեն կարող ամբողջ ազգի խնդիրը, ասում եմ ամենակարևորագույնը։ Այսօր եթե կան ասենք օրավարձով ապրողներ, որը 5-7000 դրամ փող են ստանում, դրանց հարցը թող լուծի պետությունը, որ նրանց ոչ մի գործատու չկա, նրանք իրական օրավարձով աշխատող մարդիկ են, որ դրանց խնդիրը կարգավորվի եւ ասենք թե բանկային տոկոսների սառացման ներման ծրագիրը, դա լիարժեք ժողովուրդը բոլորն էլ նորմալ կընդունեն եւ լիարժեք սպասողական համբերատար
օրը կարող ասենք թե ինքը իր ընտանիքը պահելու համար այս վիճակից դուրս գալու համար համբերատար թեթևակի սնվելով մեկը մեկին հույս տալով զբաղվելու որ վաղ ավելի լավա լինելու մենք չենք ասում ամբողջ այո ամբողջ խնդիրը դնելու կամ օրինակ վերցնելով նորից եմ ասում ամերիկան գերմանիան ֆրանսիան չենք ասում ինչ որ իրենք ասում են սա հարցերը լուծում են ընտանիքին 1000-2000 դոլար գումար են տալիք ու մենք այդ հարցը չենք մենք մինիմալ նվազագույնը այդ ասենք թե օրավարձով աշխատողներին, որը հիմնական ասենք թե կան հաշմանդամներ, կան ասենք թե այնտեղ թոշակառուներ, ոնց որ ասացին մարտիկ, եթե այսօր առանձնացված են, մեկուսացման մեջ են, եւ դուրս չեն գալի, դուրս գալուց հիմա օրենք էլ անտում է, որ մարտիկ պատասխանության պետք է ենթարկվեն։ Այո, դա ճիշտ է օրենքը։ Եթե մարտը գիտի հիվանդա, լիազեք նա դուրս է գալ, ուրեմն ամեն ազգի ճշտամինա, որ վարակել, գոնե այդ մարդկանց փարկավորը ֆինանսավորել կամ հաց ու ջուր ուղարկել։ Այդ հարցադրումը պետության դուլերի օրենքով իրավական լրիվ ասածը, բայց մեր ասածը 0.5% ենք մենք ասում։ Որ լիարժեք, ասենք թե մարդիկ, ովքեր օրավարձով են աշխատում, դրանց, ասենք նպաստացողներին, լիարժեք, մեկ էլ ասենք թե որ տոկոսները մարդիկ այսօր բանկերը փակած կամ հաշվարկները դրանց շոչիկը միացած լոմբարտային համակարգ, ես դա միշտ ասել եմ։ Դա մենք աշխատող մարդուն, բարիք ստեղծող, բանկերին գումար տվող մարդկանց ոչ թե պետք է դու դնես, որ ոչնչանան։ Եթե նրանք որ լրիվ վերացան, լիարժեք բանկերն էլ են բանկրոտա լինելու, այդ գրավները զրոյական են դառնալու։ Եթե այսօր տունը 20,000 է, այդ կարգավիճակում այդ տունը 5,000-ով չես կարող վաճառել։ Դա պետք է ճիշտ մտածվի և ճիշտ քայլերը կատարվի։ Պարոն Բագրատյան, դուք ինչ կասեք։ Շնորհակալություն, պարոն Ծառուկյան, հարգելի գործընկերներ, ես կուզեմ կարևորությունը մենք կենտրոնացնենք նաև գյուղատնտեսության ոլորտի վրա, որովհետև պարենային անվտանգությունը հենց գյուղատնտեսությունը պետք է ապահովի։ Այս պահին մենք ունենալով 360,000 գյուղացիական տնտեսություն, կեսից ավելը վարկային խնդիրներ ունեն և այսօր կառավարության առաջարկած վարկային ծրագրից նույնիսկ օգտվելու հնարավորություն չունեն։ Այս 360,000 տնտեսությունը գյուղատնտեսությամբ է զբաղվում 1,200,000 հողագտորի վրա։ Եվ դրա ուղիղ կեսը հնարավորություն չունեն այս պահին մշակելու և արդյունք ստանալու։ Ինչ պատճառով չունեն, որովհետև այս հողեր մշակելու համար չունեն պարարտանյութ, չունեն սերմացու, չունեն միջոցներ, չկան վարկեր։ Ինչ պետք է անենք մենք, ինչ ենք առաջարկում մենք որպես քաղաքական ուժ, որպես այս պահին տնտեսությանը օգնելու առաջարկ։ Առաջին հերթին առաջարկում ենք մոռանալ, փակել այս դժվար պայմաններում այս սև ցուցակներ կոչեցյալը մի կողմ թողել։ Ռեալ սեկտորի գյուղատնտեսության մենք պետք է կարողանանք ֆինանսավորել։ Պետք է յուրաքանչյուր գյուղացու կատարված աշխատանքը ֆինանսավորենք, ոչ թե այն պատմությունը, որը առաջացել է։ Բարձր տոկոսով վարկեր ստանալ տաների ընթացքում այդ բարձր տոկոսով վարկերը սնանկացրել են գյուղացիներին։ Այստեղ շատ կարևոր է ռոպման ջրի խնդիրը, պարոն Ծառուկյան։ Ահա զանգում են մարզերից, որ ապրիլի 15-ից նոր պետք է ջուր տա, որովհետև խորհրդային տարիներին նման որոշում է ընդունվել։ Հարգելիներս, մարդիկ այսօր ծառատնկով են զբաղվել, այսօր պետք է ջուր տան, ջուրը չի կարելի։ Պետք է նայեն, պարոն Բագրատյան, տարին առաջա, տարին հետա, եթե այս տարի տարին առաջա, ինչի մասին է սպասելով, եթե արդեն ապրիլ, էլ ամեն ինչը կավարտվի, ծառերն կծաղկի, տերևն էլ դուրս կգա, այդ բոլորը, պարոն Բագրատյան, ճիշտ ես ասում, այդ բոլորը մենք 100 անգամ ես բարձրաձայնել եմ, որ ժողովրդին կերակրողը գյուղացինա, սահման պահողը գյուղացինա, գյուղացու հանդեպ հարկավորա ուշադիր լինել, որ դու ասացիր ոչ թե 70-ը մշակում, այսօր 50-ն էլ չի մշակում։ Դա հիմնական խնդիրը, որ պետք է մարդիկ այսօր հաց ցանկացած հեկտարի համար, որ վարուցանք անում ծորենա ցանում, ծախսումը 110,000 դրամ գումար, 120,000 դրամ, վարելնա, չիզելնա, ցանելնա, հավաքելնա, սերմնա, որը 3-400 կիլոգրամ սերմա ծանում, իսկ ինքը ծախսում է 110,000-120,000, եթե ցանեց, հավաքեց, ասենք թե 1 տոննա ծորեն հավաքեց, ինքնինքան ինքը արդեն արդյունք չկա, մինուս է գնում։ Այդ դա ի՞նչն է պատճառը, որ տարեկան պետք է բերվեն դրսից էլիտար սորտի սերմեր, ցանելով գոնե մարդը կարողանա 3 տոննա, 2 տոննա կես, 4 տոննա բերք հավաքի, որ գոնե նա 200,000 դրամ շահույթ ունենա, դա է իր ապրուստը, դա իր ձմեռվա, դա բոլորը պետք է լիարժեք նայվի, երբ է դրսից սերմեք եք, արակ ինձ ասեք, որ մարդը կարողանա ցանկացած դա հացատիկա, ծորենա, գարյա, ես որ կարողանա մարդ, դրա համար այսօր թողել են ասենք թե չեն մշակում, միայն խոտ լինի, խոտը հավաքեն, հեկտարից 100 տուկ, 150 տուկ, 120 տուկ կհավաքեն, 800 դրամով կտան, դա ասենք թե կտա քաղելու փողը տուկանելու ու վերջացավ։
Այսօր լիարժեք պետք է զբաղվեն։ Այո, դու լրիվ ճիշտ ես ասում։ Ջերի խնդիրը, որ տալիս են ջոերին, վերցնում ջոերին են տալի, կեսը գումարը կամ ջուրը գնում թափում է, արագ գնում թափում է Կասպիսով, բայց մարդը չեն թողում ջրի մինչև գումարը չտա, որը ոսանք չի ծախվում, չի ծախսվում։ Լիարժեք կարելի է մարդկանց հնարավորություն տալ, ջրելու, աճացնելու, պետք է բոլոր տարածներով մի 10,000 տեխնիկա բերեն, պետք է լիարժեք մեխանիզմացիայի պետք է կենտրոններ լինեն մարզերում, ամեն մարզ պետք է մի 1,000 տեխնիկա ունեն, այսօր լրիվ 30 տարվա տեխնիկա է, մեկը սվարկանելով, մեկը չի ածնում, ոչ քաղի, ոչ վարի, պետք է 10 օրվա մեջ վարեն ցանեն, որ անձրևը գա, լիարժեք նա կարողա ծնունդակություն ունենա, 10,000 տեխնիկա է պետք, էլի հիմա գյուղացին փողը տալիս է, բայց հիմնականում թող այդ ասենք թե կենտրոնները լինեն մեխանիզացիայի, որ լիարժեք էլի մարդը գումարը կտա, բերքով կտա, գումարով կտա, որ կարողան վարեն ցանեն։ Այսօր այնքան անլուծելի խնդիրներ կա, ցանկացած ոլորտ, ինչ ասեք, բոլորը գիտեն։ Գետարկետ խնդիրը, խնդրումը լուծումը, պետք է հնարավորություն տրվի։ Այսօր լիարժեք Էմիրատները մեզից ասենք 2 ժամվա կեսվա ճանապարհը, օրեկան ընդունում է 2000 տոննա պտուղ, բանջար, ինչ ասես, ամեն ինչ, բայց մենք ինչ ենք ուղարկում, ոչ մի բան։ Բայց կարող ենք կազմակերպենք սառնարաններ, կարգոներ, մարդկանց ֆինանսավորենք, տեխնիկան տանք, սերմը տանք, կազմակերպենք, հավաքեն ըստ մարզերից ամեն տեսականի ինչ է աճում, սկսած կարտոշկա, կաղամ, չգիտեմ, ձմերու, պամիդ, ինչ ասես, որ կազմակերպես համ գյուղացին նորմալ փող կստանա, գարնանա կտրամադրվի, համ էլ այդ կազմակերպողը մեզ գումարներ կունենա, չլուծվող խնդիր չկա, մարդիկ պետք է նստած միայն ասենք չարթարանան, ասուղին լսողա պետք, քայլեր պետք է անեն, պետք է քննարկեն միասնական, նայն ում ասած նա ճիշտ, իրական, սպառում ունի, արդյունք ունի, խնդրեմ անեն, չլուծվող խնդիր չկա։ Պարոն Գրիգորյան, դուք ինչ կարող եք ասել։ Շնորհակալություն, պարոն Ծառուկյան, ամբողջովին կիսում եմ ձեր կարծիքը, և քանի որ մենք հիմա գտնվում ենք ուղիղ եթերում, փորձեմ նաև կոչով դիմել մեր ժողովրդին, որ իրականում ֆորս մաժորային իրավիճակ ստեղծված լինելուց հետո մենք չպետք է սպասենք, որպեսզի կառավարությունը հորդորի ուղեցույց պշակի, և մենք այդ ուղեցույցով փորձենք ինչ-որ մեզ զերծ պահել վարակի տարածման, վարակի տարածումից, այլ շատ կարևոր է, որպեսզի մեր քաղաքացիները ինքնակազմակերպվեն և իրենք հասկանան ծանր վիճակը, և այս ծանր վիճակի պայմաններում գոնե այս մեկ շաբաթ և 10 օրը դուրս չգան իրենց բնակարաններից։ Շատ կարևոր հարց է, որ ճիշտ ինքնակազմակերպելուց հետո մեր քաղաքացիների մոտ առաջանալու են սոցիալական լուրջ խնդիրներ, կապված իրենց կորցրած եկամուտների հետ և կապված այն վարկային բոլոր վճարումների հետ, որոնք իրենք կորցրել են եկամուտ և չեն կարանալու բնականա, որպեսի վճարեն։ Կարևոր թիրախային խմբերի վրա պետք է ուշադրություն դարձնել, և սոցիալական աջակցության բազում մեխանիզմներ կան, և այդ մեխանիզմները կիրառելով պետք է կարողանան մեր քաղաքացիներին հանեն այս իրավիճակից։ Ես կառաջարկեմ, որպեսի խիստ ուշադրություն դարձվի հաշմանդամություն ունեցող անձանց մեր քաղաքացիներին, հատկապես առաջի խմբի հաշմանդամություն ունեցող անձանց, երկրորդ խմբի հաշմանդամություն ունեցող անձանց, որոնք ի վիճակի չեն իրենց բնակարաններից դուրս գալ և այն առաջի անհրաժեշտության գնումները թեկուս կատարելու, ձևավորված սոցիալական աշխատողների խմբերով պետք է կարողանան թիրախավորել և անջատել այդ խմբերին, և կարողանան ճիշտ աջակցություն և ճիշտ պաշտպանություն ձևավորեն սոցիալական առումով, որպեսզի կարողանանք այդ ծանր իրավիճակից դուրս գալ։ Բացի դա, կա ևս մեկ առաջարկություն, որ բազմաթիվ աշխատամություն ունեցող անձիկ կան, որոնց իրավունքը աշխատամության լրանում է մարտի 31-ին, և բնականաբար չեն կարող դուրս գալ բնակարաններից և գնան, որպեսզի ձևակերպեն։ Ես կառաջարկեմ կառավարությանը, որպեսզի մեկ ամիս ավելացնեն ժամկետը, և այդ մեկ ամսվա ընթացքում ապրիլ-մայիսի 1-ից նոր, եթե ստեղծված իրավիճակը թույլ կտա, նոր համապատասխան ձևակերպումներ անեն։ Առաջարկություններ շատ ունենք, մենք կներկայացնենք մեր առաջարկությունները կառավարությանը և քննարկենք։ Շաքի, դու ինչ կասես։ Շնորհակալություն,
Նախ շնորհակալություն այս ընձեռված հնարավորության համար եւ քննարկում իրականացնելու համար։ Պարոն Ծառուկյան, հայտարարված է արտակարգ դրության պայմաններում լրջագույն խնդիրներից մեկը նաեւ տնտեսվարողների կողմից վաճառվող առաջին անհրաժեշտության ապրանքների գնային տատանումներն է։ Երբ տնտեսվարողների կողմից մենք ականատես ենք լինում, որ ոմանք անբարեխղճություն եւ այսպես ասած ախորժակի մեծացում են դրսևորում չհիմնավորված գին որոշելով, եւ անգամ այն հանգամանքում, երբ կառավարության, հա, արտակարգ նիստում հաստատվեց, որ պետք է վերահսկողություն իրականացվի, որպեսզի գնային տատանումներ թույլ չտրվի, այսօր ունենք մի իրավիճակ, երբ եւ առաջնային անհրաժեշտության ապրանքները եւ բժշկական առաջնային սպառման ապրանքները, մասնավորապես դիմակները եւ ալկոգելի շուկայում, այսպես գների կտրուկ արջ։ Եվ եթե 2 ամիս առաջ մենք ունեինք ալկոգել արտադրող 3 ընկերություն եւ 100 մլլիտրի դիմաց քաղաքացին վճարում էր 350 դրամ, ապա այսօր ունենք 11 արտադրող ընկերություն, արդեն ախտահանիչ ալկոգել արտադրող ընկերություն, բայց գները ալկոգելի կտրուկ աճել են։ Դեռ ավելին 3 արդեն համացանցում տարածվեց տեղեկություն, որ մարզերից մեկի դեղատներից մեկում վաճառվել է եւ քաղաքացիները ձեռք են բերել նախ բարձր գնով ալկոգել, որի վրա ոչ արտադրության բաղադրությունն է գրված եւ ոչ էլ թե ով է արտադրել այդ արտադրման ընկերությունը։ Ավելին, տարան մի քանի անգամ կարծես օգտագործված է եղել, այսինքն այստեղ գործ ունենք անհայտ ծագման արտադրության հետ, ինչը ավելի վտանգավոր է, որովհետեւ մենք մարդու առողջության հետ գործ ունենք։ Բացի դրանից, առաջին անհրաժեշտության ապրանքների այն մասով, որտեղ դեֆիցիտ կա, չկա որևէ սահմանափակում, որը բնակցությանը կհորդորի, որ սահմանափակ այսպես գնումներ կատարենք։ Այստեղ կարող ենք մենք առաջարկել կառավարությանը, որպեսզի օգտվենք եվրոպական փորձից, որովհետև մի շարք երկրներ այսպիսի սահմանափակում են իրականացրել, որը թույլ է տալիս մարդկանց գնել սահմանափակ քանակով նույն տեսակի մթերք։ Երկրորդ, արտակարգ դրության պայմաններում, երբ մենք բոլորս աշխատում ենք արտակարգ ռեժիմով, որպեսզի այս ոլորտը փորձենք որևէ կերպով կարգավորել, մեր առաջարկը հետևյալն է, որպեսզի ռոպե առաջ պարետատան կողմից որոշում կայացվի շուկայի լիարժեք վերահսկողական գործառույթներով օշտել համապատասխան մարմիններին, կամ գոնե արտահերթ ռեժիմով այսպես օրենսդրական փոփոխություններ կատարենք, որովհետև, պարոն Ծառուկյան, մենք ունենք այսպիսի մի իրավիճակ, երբ որոշ հարցերով դիմում ես պատկան մարմիններին, բայց մեկը մյուսին հերթ չի տալով, ասում է, որ այս կամ այն հարցը իրենց գործառույթների տիրույթից դուրս է։ Օրինակ, մի կառույցը ասում է, խոշոր ձեռնարկությունները իմ գործառույթներից դուրս են, մյուսը մեջբերում է, որ իրենց կառույցի քննարկման առարկան է ալկոգելի եւ ախտահանիչ կամ կոսմետիկ միջոց լինելու հանգամանքը, ուստի եւ սերտիֆիկացման պահանջի առկայությունը կամ բացակայությունը։ Բնականաբար այս իրավիճակը անընդունելի է եւ շուտափույթ պետք է այս ոլորտը համակարգելու այսպես կարգավորումներ մտցնել։ Պարոն Ծառուկյան, կարելի է, չէ՞, Շաքեին լրացնելով, որտեղ ելի հագզանգի, ես կարծում եմ 3 տնտեսական մրցակցության հանձնաժողովի նախագահն էր խոսում, ես հիմա իր մտքերը չեմ ուզում վերլուծել եւ վիճաբանել իր հետ, չնայած ինքը շատ վիճելի մտքեր էր հայտնում, ասելով, որ կառավարելի է, նայում ենք, չկա, ուրեմն բանջարեղենի շուկան, մի հատ գնացեք նայեք ինչա կատարվում։ Այդ որ երեք խոսում եք, ասում եք, չկա գնաճ, գնաճ չէ, դա սուպեր գնաճ է։ Ասենք, եթե մարդը, ինչպես արդեն ասվեց Սարուկյանի կողմից, օրավարձով աշխատում է, եթե նվազագույն աշխատավարձ է ստանում, այդ գները, որ հասցնում եք, ո՞նց է առնելու, կամ նույն ինչպես Տիկին Իսայանը նշեց, այսօր առավոտյան մոնիտորինգ եմ արել կենտրոնի 12 դեղատներում, պիտի լինի, չէ, միասնական գնային քաղաքականություն, մի տեղ ալկոգելը վաճառում են նույն գրամանոց 250 դրամով, մի տեղ վաճառում են 450 դրամ, մի տեղ ընդհանրապես 700 դրամով է վաճառվում, որ հարցնում ես այդ աշխատողը ինձ ադուվանչի աչքերով նայում է քեզ, չի հասկանում ինչ ասի։ Այսինքն այդ հանձնաժողովը դրանով պիտի զբաղվի, ոչ թե խորհուրդներ տա մեզ, թե ոնց ապրենք մենք։ Պարոն Ծառուկյան, հենց ասվածի իմաստը դրանում է մեր առաջարկի, որ օրինակ տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովը շատ հաճախ ասում է, որ իմ լիազորությունների տիրույթում է միայն խոշոր, այսպես, հա, սուպերմարկետները եւ այլն։ Այս պահին, երբ ունենք նման իրավիճակ, երբ մանրումի չին այս, չգիտենք, խանութները, կրպակները, պարզ չէ, թե ով պետք է վերահսկի, ուրեմն
Ռոպե առաջ պարետատունը պետք է որոշում կայացնի եւ համապատասխան մարմիներին օշտի հետ վերահսկողությունը իրականացնելու համար։ Ինչ է ներկայացրել, ու դրա պատասխանը լիարժեք կա, ասենք։ Հարգելի պարոն Ծառուկյան, Տիկին Սահան, երեք խորհրդանում հայտարարությունների ժամին ես քննին անդրադարձել եմ գնաճի հետ կապված, ընդհանուր նաեւ ուզում եմ տեղեկացնել, որ երեք օրվա վերջ նաեւ քննի, քանի որ նաեւ դիմումներ են եղել, նաեւ գրավոր դիմումներ են եղել, նաեւ ներկայացրել որ քննիրը իրոք արկա է։ Խնդիրը արդեն 1-2 օրվա պատմություն ունի, արդեն 1 շաբաթից ավել է ստեղծված իրավիճակում այս խնդիրը կա, բայց հատկապես իրոք ալկոգելի հետ կապված եւ բժշկական դիմակների մասով ամենատրամաբանական գնաճն է արձանագրված եւ որովիցե տրամաբանություն ունի ու իրոք խնդիրը տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովում է եւ պետք է գործառույթները լիարժեք իրականացնել։ Արդյոք բացացեք, ներկայացեք։ Եվ հետո դու ինչ կասես։ Պարոն Ծառուկյան, իհարկե դուք եւ իմ գործընկերները խնդրի հետ կապված բոլոր մանրամասներին հանգամանորեն անդրադարձակ։ Ես ուզում եմ, ինչպես մեզ այժմ հետևող լսարանի համար հնչեցնել, այնպես էլ նաեւ ներկայացնել առաջարկություն մի խնդրի մասին, որ ընդհանրապես ժամեր առաջ ի հայտ եկավ, խոսքը մասնավորապես Տիգրան Ավինյանի կողմից կայացված որոշման, այն որոշման մասին է, որով ընդհանրապես ժամեր առաջ դադարեցվել են մինչև մարտի 31-ը միջմարզային ուղևորափոխադրումները ավտոբուսներով եւ միկրոավտոբուսներով, եւ ընդհանրապես այս մի քանի ժամվա ընթացքում բազմաթիվ ահազանգեր ենք ստացել մարզերում բնակվող մեր այն հայրենակիցներից, ովքեր աշխատում են մայրաքաղաք Երևանում, խոսքը այն մասնագետների մասին է, որոնք որ պարետատան պահանջներով իրենց աշխատանքային գործունեության վրա սահմանափակումներ չկան, մասնավորապես բուժ հաստատություններում աշխատող աշխատակիցներ, տարբեր արտադրություններում լրագրողներ, ինչպես նաև ովքեր մայրաքաղաքում են իրենց գործառույթները իրականացնում։ Ես իհարկե հասկանում եմ, որ անվտանգության նկատառումներով միգուցե անհրաժեշտ է եղել որոշակի քայլերի ձեռնարկումը, սակայն այս պայմաններում, երբ ինչպես արդեն արդարացիորեն նշեցիք, առանձնայինել 100 հազարավոր մեր համակարգ քաղաքացիներ, ովքեր օրավարձով են աշխատում, արդեն իսկ զրկվել են իրենց եկամտի աղբյուրներին, այս այսպես աշխատավարձ չստացող, եկամուտ չստացող մարդկանց բանակին ավելացնել եւս մի մեծ մարդկանց խումբ, ովքեր զրկվելու են իրենց ոչ աստղաբաշխական աշխատավարձերից, այսպես կարծում եմ, որ անթույլատրելի է։ Բնականաբար սրա հետ կապված ունենք առաջարկություն, մասնավորապես քանի որ կա միջմարզային 144 կազմակերպություն, որոնք որ իրականացնում են ուղևորափոխադրումներ, և դրանք մասնավոր ընկերություններ են, պետական սուբսիդիայի միջոցով հնարավորություն ընձեռել, այսպես որոշակի հերթապահություն սահմանել, որովհետև մարզերից հնարավորություն ընձեռվի անվտանգության նորմերը պահպանելով մարդկանց սակավ քանակ, որովհետև այս մարդկանց տեղափոխումը հնարավոր լինի կազմակերպել, որովհետև այսպես մենք չունենանք իրենց ընտանիքի հանապազորիա հացի խնդիրը ապահովելու խնդիր ունեցող մարդկանց մեծ խումբ։ Դա էլ արձանագրի, պարոն Վիճյան, ես ասեմ, ստեղ գալուց արդեն ինձ զանգարեցին այդ բարեգործական հիմնադրամից, այդ երթևեկությունը, որ ավտոբուսները տրամադրված անվճար, ասին որ որոշում ա եղել, որ բոլորը դադարեցվեն, ասին որոշողը դուք եք, դադարացրեք, այնպես որ իմանաք հատուկ որոշման համար, թե չէ բարեգործականը միշտ գործել ա, գործում ա, ասին որոշում ա եղել, ասի եթե որոշում ա եղել, դադարացրեք, այնպես որ բառնաբերան դուք ինչ կասեք։ Պարոն Ծառուկյան, հակիրճ խոսեմ, վերահաստատեմ ձեր խոսքերը առայն, որ պարկերի եւ տոկոսների հետ կապված խնդիրները պետք է լուծվեն գլոբալ առումով, որովհետեւ մենք գիտենք, որ կառավարությունը հայտարարեց, որ գնացեք, պայմանավորվեք եւ կոչ արեց բանկերին, վարկային կազմակերպություններին, կարծես թե պետք է հարցը ըստ տրամաբանության կառավարության լուծվեր, բայց չլուծվեց։ Ունենք հարյուրավոր նամակներ, որ մարդիկ գնում են այս պայմաններում բանկեր, սակայն բանկերը, պարզ է, լինելով բիզնես կառույցներ, շատերին մերժում են։ Այդ իսկ պատճառով, պարոն Ծառուկյան, վերահաստատելով ձեր բոլոր փաստարկները, ես առաջարկում եմ, որ թե վարչարական մեթոդով կլինի, թե օրենսդրական մեթոդով կլինի, օր առաջ արգելել տոկոսների հաշվարկը եւ իհարկե այն պայմանը, որ հանկարծ հետո այդ տոկոսները նորից չփաթաթվեն մարդկանց վզին։ Մի խոսքով, սա է իմ առաջարկը, շնորհակալություն։ Պարոն Ծառուկյան, ես կուզենամ նաև մեկ այլ հարցի անդրադառնալ, որ բոլոր շատ քանակով քաղաքացիների է ուզում այսօր կոմունալ վճարումների հետ կապված բազմաթիվ քաղաքացիներ կան, հիմա ժամանակահատվածն է այդ վճարումները կատարելու,
հատկապես օրավարձով աշխատող մարդկանց մոտ կան բազմաթիվ քաղաքացիներ, որոնք ուղղակի վիճակի չեն այս պահին վճարումներ կատարել, չկատարելու արդյունքում անջատվում է էլեկտրոէներգիան, անջատվում է գազը եւ այլն։ Ուղղակի ես կուզենամ, որ մենք նաեւ առաջարկենք կառավարությանը, որպեսզի այն քաղաքացիները, որոնք չեն կարող գոնե այս ժամանակահատվածում վճարումներ կատարել, չանջատել իրենց էլեկտրոէներգիան եւ գազը, տարաժամկետել, հավասարապես բաշխել մնացած ամիսների վրա, երբ որ կյանքը արդեն կմտնի իրունի մեջ, ամեն ինչ նորմալ կլինի, մեր քաղաքացիները որպեսզի կարողանան այս ամիսների վճարումները կատարել։ Պատկերացրեք, մարդիկ ինքնամեկուսացած են բնակարանում եւ կոմունալ վճար չվճարելու արդյունքում համ գազն է անջատված, համ էլեկտրոէներգիան։ Ուղղակի առաջարկում կառավարության, որպեսզի շատ անտունելի է, ոչ թե առաջարկ, այլ կառավարությունը քայլ կատարի, իր վրա վերցնի, երաշխավորը լինի իր ժողովրդի, իր ընտանիքի անդամների, որ մնացածը երբ որ գա ժամանակ, այլ են ստարանում կարգավորվեն։ Ուրեմն ամենակարևորը այդ բոլորը արձանագրեք, ներկայացրեք, մենք 24 ժամվա կապի մեջ ենք, ցանկացած հարցով կարող է 2 ժամ հետո նորից հանդիպենք, վաղը հանդիպենք, ամեն մեկը ըստ խնդրի, ըստ պրոբլեմի, ըստ նամակների, ըստ բողոքների, որը մենք լիարժեք, նորից եմ ասում, պատրաստ ենք 24 ժամ ասելու, ներկայացնելու խնդիրը, պրոբլեմը, լուծումը, մենք պատրաստ ենք մեր աջակցությունը միայն ոչ թե խոսքով։ Ես լսում եմ, նորից եմ ասում, որ միասնական, բայց միասնական ոչ թե խոսքով, այլ գործով, հնարավորությամբ, իր, ասենք թե կարողությամբ, բոլորն էլ մասնակից լինեն այս իրավիճակից դուրս գալու, այսօր մեկը մեկի քննադատելու, ցեղ շպրտելու, ինչ որ եղել է, դա վերականգնելուց, առողջացման ծրագիր իրականացնելուց հետո նոր մարդիկ պետք է պատասխան տան իրենց համար, իրենց ոլորտի համար, իրենց արածի, չարածի համար։ Այնպես որ հետևական եւ իմ խնդրանքը բոլորիդ, որ որոյցե մեկին թույլ չտալ հավաքվելու, ճանապարհ փակելու, դա լավ բանի չի բերելու, այլ դա խուճապա լինելու, որ բոլորն էլ պետք է գիտակցեն, համբերատար սպասելով, ինչը սկիզբ ունի, նայել վերջ ունի այդ համաճարակը, ասենք թե ինչ որ կար ժամանակում, դա ինքնին ավելի չի ավելանա, այլ մարդիկ կտեսնեն, որ դա վերացման ճանապարհը, բուժումը, ինչ որ արդեն հայտնաբերում են, ասում են, մոտեցումը, տեսակետը, խնդիրը։ Այնպես որ բոլորդ էլ ժողովրդ հետ չփեք, բացատրեք, որ ժողովուրդ ջան, միանանք, ստացեք, ամեն ինչ լավ կլինի, ամենակարևոր ամբողջ աշխարհը դրա դեմ պայքարում է եւ անհնարին է, որ դրա լուծումը շուտապույտ կարգով չլինի։ Ասեն ասեն։ Ձեզ եւ խմբակցանը տեղեկացնել, որ այս գործընթացի մեջ ներգրաված է նաեւ Երևանի մեր ավականու խմբակցան անդամները, քանի որ բազմաթիվ նամակներ կան, ես հանձնարարել եմ Երևանի ավականուն, որ խնդիրը հրատապ դնեն քաղաքապետի առջև, ասեն ինչին ա վերաբերում, նույն վերնիսաժում, նույն են տարածներում, որը քաղաքապետարանը ինքը վարձակալության ա տալի որևէ մասնավորի, եթե նախկինում ասենք տալիս էին օրը, ասենք այսքան տարածքի համար 1000 դրամ, հիմա չկա առևտուր, այս ֆորս մաժորային իրավիճակում քաղաքապետարանը պարտավոր ա այդ մասնավոր տնտեսվարողների հետ, որոնց կնքել ա պայմանագիր, մարդկանց այնտեղ վարձակալությամբ տարածքներ արենդա վերցնող մարդկանց համար սահմանի գոնե 50% զեղչ, մարդիկ կանգնում են կամ ընդհանրապես մի ամիս, այո, քաղաքացիներն են կարողանան իրենց համար, իրենց ընտանիքի համար հաց վաստակին գոյատևեն, չհասկացա։ Եվ այսօր արդեն քաղաքապետին պաշտոնական նամակով ԲՀԿ խմբակցության Երևանի ավականին դիմել։ Այո, շատ լավ։ Ուրեմն պայման ասապարտան։ Պարոն Զարուկյան, մի առաջարկություն էլ ես ունեմ, ես կապված պարետատար աշխատանքների հետ կապված, ես որ ինքնամեկուսանում եք, դա շատ լավ է, բայց հարցի լուծում չի էլի։ Իմ առաջարկը գիտեք որն է, այն հիմնակ ձեռնարկությունները, այն կազմակերպության աշխատակիցները, որոնք մուտք են գործելու բնակարաններ, թող դրանք պարտադիր տեսնավորում անցնեն։ Հիմա մենք մեկուսանում ենք, հենց վերցնենք առաքող այդ կազմակերպության տեսուչնա, չգիտեմ, վաղում իսօր հեսա թոշակնակ, հեսա թոշակնատանս եք, եթե ստի մեկուսանեմ 10-15 մանամ իմ տանը, բայց բերեն թոշակ բերեն կամ ինչ-որ առաքու բերեն, դրանք վարակվածել են անիմաստ է, էլի գոնե այդ բաները մի քիչ ավելի հաստատ հարցադրումը տեղին է, ես դրա համար ասացի, այսօր Հայաստանում բոլոր սահմաններում, այրոպորտում, հիվանդանոցներում տեստավորում պետք է լինի, չկա միայն բանի սուր վարակիչումա,
նոր նորքումա, որ ասենք այսօր աեροպորտում գալի գնում են ասենք սահմանում մոտն ու ելքը, որ լիարժեք տեստավորում այն ամենալավագույն տեստերից, որը լիարժեք ցույց կտա մարդը հիվանդա բակտերիակա թե չկա, որ նորից եմ ասում այդ անուշադրության ոչ ճիշտ աշխատանքի շնորհիվ, որտեղ Հայաստանում չեր եղել, դա միանգամից եկան, նորից եմ ասում ամեն մարդ վարակելով իր տեղը չի գտնում, վարակելով իր կոլեկտիվին, վարակելով իր ընտանիքին, մարդ իրեն չի ներում, որ պետք է լիարժեք, պետք է առաջնային խնդիրը, որ դա լիներ, որ ես դա մարտի 3-ին եմ ասել, որ լիարժեք ասենք, թե առաջնայինը չթողենք ներս մութ լինեն, գան, բայց իմանան, որ ինքը պետք է մեկուսացված լինի, ու Վարդանյանը ասացնել, այո, եթե մարդը հիմա ինքը սնունդն ա բերում, բայց եթե ինքը վարակված ա, հիմա ոնց որ չգիտեմ, որ կաֆեում, կաֆե աշխատողը վարակված էր, այդ կաֆեում ինչքան մարդ մտել ա, կամ ասենք թե հիմա եթե մարդը զանգով ա, այդ բերողը լիարժեք հիվանդ ա, տարավ 50 ընտանիք, բայց շատ ճիշտ առաջարկա, որ դա էլ արձանագրեք, որ լիարժեք մինչև տեստավորում չանցած մարդիկ այդ օբյեկտները պետք է չաշխատեն, մարդիկ իրավունք չունեն, ասենք թե առաքիչները։ Պարոն Վարդանյան, էլի թող կյանքը պետք է չկանգնի, ձեզ նորից եմ ասում, հարցը դե առաջարկը ճիշտ էր, գոնե ասենք թե առաքիչները պարտավոր են տեստավորված լինել, որ մարդը չգնա, մարդը իր տունը նստած տնից դուրս չի եկել ու մեկ էլ վարակվեց, է պարզ առաքիչը գնացել է, եթե տեստավորում չանցը, ստուգում չանցը, պետք է մի առաջին հանձնարարություն դա լինի, այն օբյեկտները, որոնք սպասարկում են առաքման կետերը, պետք է պարտադիր բոլորը անցնեն և լիարժեք փաստաթուղթ ունենան, դա իհարկե բոլորին շատ ճիշտ առաջարկներ, օրեմս կապի մեջ ենք լինում, ցանկացած զանգ, ցանկացած ժողովրդին համբերություն, հանգստություն, որ ամեն ինչ ինչ սկիզբ ունի, դա էլ վերջ ունի, որ լիարժեք պայքարում ամբողջ աշխարհը դրա դեմ, լուծումը կլինի, մենակ համբերատար խառնվելով, շփոթության մեջ դնելով ավելի վիճակը ծանրանալու է, այլ հանգիստ, միասնական, հույսով, հավատով, քննարկելով, ասելով, նորից եմ ասում, կապ չունի առաջարկով արել, կապ ունի ճիշտ լուծումը, կապ ունի արդյունքը, լավ ավելի առաջարկա, բոլորի ցավն էլ տանեմ, թող ասեն ավելի լավը որն ա, մերը վատն ա, մյուսինը լավն ա, մենք ընդունենք, մենք ուզում ենք, որ այսօր լավ լինի, այս իրավիճակից բոնե փոքր կորուս, փոքր չէ, որ չչափավոր կորուսներով դուրս գանք, ոչ թե ավելի բարտացնենք, ավելի խորտակենք, դե մինչև նոր հանդիպում, Աստված պահապան մեզ, մեր բոլորին, մեր ազգին, մեր ժողովրդին։